Ջորջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Որ Մերոպեմ, անօրեն քայլեր է, քննչական բաժանմունքը անօրեն քայլեր է։ Դուք տեսնում եք քաղաքացին հենց ուղիղ եթերում արտահայտում է իր դժգոհությունը։ Թերեզա, տեղեկացնեմ, որ մենք ուղիղ եթերում ենք աշխատում, մենք ուղիղ եթերում ենք աշխատում, խնդրում եմ։ Քննչական բաժանմունքը կեղծ քայլեր է կատարել, կեղծ քայլեր է կատարել, իմ եղբորս մահվան դեպքը Խնդրում եմ բացահայտվել, տարի անցել է, դեպքը բացահայտված չէ։ Ոչ մի քայլեր չի կատարվել, այդ ուղղությամբ քայլեր չի ձեռնարկվել։ Թող այդ հարցով տնեն, հեռու գնա, այս հարցը պետք է լուծվի։ Գնա, ինք այդ հարցը Այդ հարցը պետք է լուծվի, ինչ չէ։ Գնա այդ կողմը պարտը շատ ինչ պետք է գուզեղնի, այդ հարցը պետք է քննարկվի։ Գնա դու քննա։ Ես ուղիղ եթերում եմ, թե չէ։ Բաժանմունքը պետք է լրի կեղծ քայլեր է կատարել։ Դեպքի հետ կապված իրական դեպքը թաքցրած է։ Եթե լսում եք, Հա, հետո մտնեմ նորից։ Իրական դեպքը թաքցրած է։ Հա, հա, հա։